Շնորհակալություն, բախոժան դատրան, քանի որ ես առավել քան վստահ եմ, որ սա վերջին դեպքը չի, երբ որ ինքը հակական գործունեությունը հասնում է քրեական ծառայութի շրջանակներում, այլ դատարան, ես որոշել եմ բացի այն, որի վերջնական եզրափակիչ ճառը, այսպես ասած, կամ ելույթը ուղիղ կոնկրետ վերաբերելի լինելու գործին և դատարին օգտվելու նաևի տեսանկյունը հասկանալու պատկերացնել, նաև սա ես ինչ որ խոսում եմ նաև պատմության համար։ Եվ վստահաբար այդ համադրությունը որևէ կերպ չի խաթարելու բովանդակության վերաբերելիությունը կոնկրետ քրեական գործը։ Ինչ եմ սա ասում, որովհետև ես երեկ նստեցի ու սկսեցի հաշվել, նախ փիլիսոփայական մոտեցումը իմ ասել եմ, բայց դրան էլի կանդրադառնամ քիչ անց, բայց երեկ նստեցի սկսեցի հաշվել վերջին տարիներին 19 թվականից մինչ օրս, քանի անգամ եմ ես այս կամ այն պատճառով, որը բացառապես քաղաքական իմ խոսքի ազատ խոսքը սիրացնելու, հավաքտրին մասնակցելու ու ունեցած այլ պատճառներով բացառապես քաղաքական որևէ քրեական տալ չի եղել, անգամ 2010-ից մինչ օրս իմ գործունեության ոլորտում որևէ դրվագով ես չեմ ունեցել որևէ քրեական հանցագործություն կատարելու, դա անգամ արերևույթ հանցակազմ իմ հետ կասկած չի եղել։ Բոլորը եղել են, բայց մինչ 19-ից 24 թվականների ընթացքում պատվարժան դատարան, շուրջ 60 անգամ ես բերման եմ ենթարկվել տարբեր տեսակի իրավական հիմնարկներ, 56 ավելի կոնկրետ ասեմ, շուրջ 60, ուրեմն շատ հետաքրքիր բան, որից մի անգամ ապրումից եմ զինամթերք կրելու կասկածանով, ես չգիտեմ ինչ կարող ավան, բայց իրեք որ հասկացրել եմ ծտվել, երրորդ օրը դատարանը որոշել է, որ իմ նկատմամբ կիրառված խափանման միջոցը հակաիրավական է, թե ինչ ու ես ձերբակալում ձերբակալում կամ խափանման միջոց չէր, այդ ներողություն, ձերբակալումը ապուրին է, բայց ես իրեք օր անցկացել եմ ձեռքը, 7 անգամ իմ դեմ տրվել է քրեական հետապնդում հարուցելու հաղորդում, 7-ից 3-ը բավարարվել է, 1-ը սա է, այն 2-ը, 1-ը կարճվել է հանցակազմի բացակայության հիմքով դատարանում, որտեղ հոդվածնա վերացել, մյուսը վաղեմության ժամկետով է կարճվել, բայց դենց է չհասկացա այս մեղավորը, թե չէ, չնայած ասում են, որ դա իրավական առումով վարույթի վերաբերյալ, հա, եւ վարույթին ակնհայտորեն չարացող հանգամանքային մասին խոսելու դեպքում ես ձեզ պետք է ընդհատեմ, հասկանալ եք պատճառը, դա խոսքը կտրեմ, եթե այդ վիճակագրությունն եք ներկայացնում ձեր այդ ելույթին, վստահեցնում եմ կապված եմ, դուք հիմա այ հենց այս պահի ավարտվում է այդ վիճակագրությունը, ես ասում եմ, թե ինչով է սա կապված դրա 12-ից ավելը քաղաքացիական հայց, բոլորը իշխանական բարձրագույն իշխանություն կրողների կողմից, անգամ միջև ազգային ժողովի նախագահ ու արտգոս նախարար, այս ամենը պատվաժան դատարան ինձ համար եղել է շատ հասկանալի ու տրամաբանական, ես նրանից չեմ նեղվել երբեք, անգամ իրեկո ծփվում հասկացնելուց չեմ նեղվել, ինչի որտեղ փիլիսոփայով է ինձ համար հստակ մի բան, ես եթե համարեմ, որ որևէ օրենք ինձ համար որպես քաղաքացի խախտելու ենթակայա, ես այդ օրենքը կխախտեմ եւ պատրաստ կլինեմ նաեւ կրել պատասխանատվություն խախտածս օրենքի համար, սա իմ համար տրիվիալ իրողություն, սա իմ կյանքի փիլիսոփայությունն է, որպես մարդ, որը գործունեությունն է ծավալել ու ծավալելու է դեռ երկար տարիներ, վստահաբար ազատության մեջ, թե դրանից թե անազատության մեջ, ես այս համոզմունքներից ելնելով այս բոլոր հետապնդումները այդ թվում սա ինձ համար վիրավորական է, ինձ համար վիրավորական է եղել, որ հնարավոր է, որ նույն մարդը անընդհատ 100 անգամից ավել ենթարկվի տարբեր տեսակի հետապնդումների ու այդ հետապնդումների տակ գոնե ինչ-որ փաստական հիմք չլինի, որ ասես լավ, թե օրենքն է էլի գործում է օրենքը, ու իմ համար սկզբունքային է պատվաժան դատարան, որ օրենքը գործի, ես գիտեք շատ քիչ եմ, ես չեմ նեղանանում, ես լացող չեմ, տրտնջացող չեմ, ես գիտեմ, որ մտել եմ ստեղ, ստա ենթադրում է տարատեսակալ զրկանքներ, հրապարակային խոսքը ևս, ինչքան հրապարակային խոսքը դառնում է ծանրակշիր, այնքան պատասխանատվությունը մեծանում է, ես գիտակցել եմ միշտ իմ խոսքի պատասխանատվության աստիճանը, միշտ ուշադիր եմ եղել իմ ասած ցանկացած հայտարարության, առավել ևս որի ենթադրելա կոչ,
Coach, voci ins, voci mecherinerin, ai la valida în anunțat. Miște mele ușor. N-ai vaș pe armele pe stepchele. El cu asta tasti din scsanie rectă, că nu e nim, tu scalui, dar nu că pa aia. Es data nu mă vedea ca nu mele, tira un chef, ochi era la graf. Ies es sa în tas, cum? Bolor, te sa chi, hena la vor hoșura zuițul, n-ai u et bolor, inci mega drag, inci banele, hela, bolor, ierele. Ce haftați, orenchi, vedea pe ea? Ha? Are revoit ca în heta pentru. Să e pe 10 ani. Ies, es, es masov, ha? Es gorti masov. Ima să sa fie super, că nu-i motet sume, nu-i se masov. Ies hardul meu în martu, vor le haftu ma orenc, e patra asta care le dore că hafte lui te bancne. Da, e la martu ce? Vor te vor încă te haftu mes, tu pe că pat, ies anzam, ies patra asta. Vor ore, ies, că hamare, e de ce masov, ies, chiar cum orenc ce mă hafte lui. Miguțe ești vor mioș, îmi gorțu ne uiți am vor ordis, mă hor, vor ebe bani, ies hamare, vor e sorenc că hafte lui, e de că, mai des patra asta, vine, nu care e de la patra sanat lui. Ես եմ պետք չեմ գնալու դատարան, նու ասեմ, գիտեք ինչ, ես դա չեմ արել, չէ, բայց Բիբլիան որ ես չեմ արել, պատվար, դոկտոր, հիմա որ վիրավորականա, որ դա ես մերսագրում ենք, իջա, մի հատ էլ ես գործը կոնկրետ, հա, կոնկրետ էստեղ դուի տրված այդ խախտումներ, այն հապճեպությունը, որը կիրառվել է իմ նկատմամբ ես գործի շրջանակներում, անկեղծ ինձ որ կանչում էին առաջին անգամ, չեմ հիշում, քնչական կոմիտեին կանչի, թե որտեղ ես գործ արդեն չեմ հիշում որտեղ էր. Ինձ թվաց, ես երբեք չէի մտածի, որ սրա վերաբերյալ է, ինձ թվաց 6-րդ թողարկման վերաբերյալ է, մեր մյուս թողարկման վերաբերյալ է, ես չեմ մտածի, անկը մի մտքի ծայրով չի անցել, որ կարելի է սրա վերաբերյալ բռնության արդարացում ու բռնության կոչող բանը զուտ, որպես քաղաքացի, ոչ թե որպես իրավաբան կամ իրավական հասկացությունները քննող կամ հասկացություններից խոսող մարդ, մարդ, որը որ իմ կանչելն ասում ենք, դու ծնանով մեղավոր ես, կամ քեզ այստեղ բան է կա. Ու երբ որ կանչի ամենա սյուրռեալիստական բանը այդ եղել է, որ ես իմացել եմ, որ սրա մասով են ինձ կանչի, որտեղ գոնե ինչի-ինչի մեջ սրա մեջ ընդհանրապես չէր կարալի լինել։ Ու երբ որ ես տեսնում եմ, որ ես գործի համատեքստում նույն գործին վերա նույն բանի, նույն երևույթին վերաբերվող, նույն երևույթին պատվաշտ դատարան, հրապարակային նույնաբ ովանդակ ձևով արձագանքող մարդկանց նկատմամբ որևէ գործողություն չի ձեռնարկվում, ապա դա որ Հայկ Մամիջանյանն էր ստեղ։ Հայկ Մամիջանյանը երկրի գլխավոր դատախազը, ազգային ժողովի ամբիոնից, հստակ Ասպաս Ամսոնյանի դատում եք սրանով, դիքի դատախազ։ Ես նույն բանը կրկնում եմ, մերը լավ արել ու պետք է ինքնապաշտպանվել։ Իմ նկատմամբ, եթե դեղ կա հանցակազմ, ինչի՞ իմ նկատմամբ դա չեք կիրառում։ Պարզ չէ Մամիջանյան Հայկը դա ինչի էր անում, որպեսզի բոլորի համար պարզ լինի, որ նույնաբ ովանդակ բարեր է ասել անգամ երկրի գլխավոր դատախազի ներկայությամբ, խտրական վերաբերմունքի արժանանալու եւ այդ մարդը չի պատրաստ, որտեղ դրա մեջ ոչ մի հանցավոր բան չկա, պատվաշտ դատա։ Մյուս բանը ասեմ, ոչ այդ դեպքի վերաբերյալ, նույն Մելիքյանը վկայ կոչեց այդ դեպքը, հարկերի մեղադրողներ ասում են, ես չեմ հիշում այդ դեպքը, բայց այդքան քաջազանուտ չի, ասեմ ձեզ, սրանից ավելի քաջազանուտ, մհերի եւ մյուս պատգամավորի, իշխանական պատգամավորի դեպքից ավելի քաջածանոթ դեպք է, երբ որ բոլորի ներկայությամբ ուղիղ եթերում, իդեպ, այն լրատվամիջոցի ներկայացուցիչը, որն եկել է իմ դեմ գրել է այս հաղորդումը հանցագործության մասին, իրան ևս լուսաբանել են, ավելին ասեմ, իրենց գլխավոր խմբագիրը ներկայ է եղել դահլիճում, ուղիղ տեքստով, ասում ես սպառումս հարա, ականջդ կկտրեմ, լեզուդ կպոկեմ, այս խոսքերը նույն բանը, նույն քննիչը համարել է հանցակոր բանից, հա, դատապարտելի չի եւ դա չի պարունակում քրեական հանցակար, որևէ հանցակար չի պարունակում, մի քանի օր առաջ այս քննիչը ինքնապաշտպանության մասին իմ ասած հստակ ձևակերպում է, իդեպ նորից ասում, ես դա չեմ արել, որ խուսափեմ պատասխանատվությունից, դա իմ համար համոզմունք է, պատմաշտ դատարան, նորից եմ գրգռում, ինձ համար դա համոզմունք է, իմ համար համոզմունքը քաղաքականության մեջ ու դա 2010 թվականից իմ հանրային գործունեության ընթացքում հավեշալի երիտասարդ տարկից եմ սկսել, շատ ծիծաղելի է, երբ մարդիկ չեն հավատում, որ ես այդ կան երիտասարդ եմ հիմա դաժ, այդ թվականից ես հանրային խոսք եմ ասել, ես եղել եմ մարդ, որի ղեկավարած կազմակերպությունը ստացել է ոչ բռնի պայքարի աշխարհի թիվ 1 գիրքը տպագրելու կոպիրայթը, ես եղել եմ այդ գրքի խմբագիր, այսինքն իմ համար բռնությունը քաղաքական ու ընկալելիության փիլիսոփայական առումով անհամադրել է իմ հետ, ու դա բոլորը գիտեն, այսինքն ես չունես այդ ասել եմ, որ խուսափեմ, չէ, ես դա չեմ մտածել, որ կարելի էր դա համարել բռնության կոչ,
Ու երբ որ ես սրանք տեսնում եմ, ես քնդրական վերաբերվում եմ։ Նույնքն ինչի դեպ, նույնքն ինչի կողմից այդ ճակատագրի հեգնանք է երբ որ իրան են նորից տվել նույն գործը։ Իմ համար արդեն այս ամեն ինչը դառնում է շատ ավելի պարզ, քան, չգիտեմ, այն որ ասում է անգամ ոզնուն է տեսանելի, թե ես ինչ, հա, ոզնին անգամ հասկանում ես ինչի մասին է։ Ու ես շատ վիրավորված եմ ինձ համար, երկինչ ես անկեղծ ասեմ, այս գործընթացը հրապարակային է, սա բոլորն են տեսնում։ Հա, բոլորը տեսնում են այս գործընթացը, ես այս գործընթացի վերաբերյալ անկեղծ ասեմ, այո, ունեմ ակնկալիք, բնականաբար ես ակնկալում եմ, որ ինչ-որ մի օր այս 6 տարիների, 5 տարիների ընթացքում իմ դեմ այդ հարյուրավոր այդ բոլոր տեսակի ճնշումների ինչ-որ մի ճնշում կհիմնավորվի, կապացուցվի, որ դա տենց չի։ Ես շատ ուրախ կլինեմ, որ այդ իմ պատկերացրած, իմ ընկալման այդ արդար որոշումը կայացվի։ Բայց պատվարժան դատարան, անգամ եթե ամենածանր բանը կայացվի, ամենը շատ պատիժ ուզեն, ես այդքան չեմ վիրավորվելու դրա վերջնարդյունքից, ինչքան նրանից, որ ինձ հարցնում են, ասում են, եթե ժամանակը հետ դայր կանեի, ես կանեի նույն բանը, կասեի նույն բանը, ասեմ ավելի, հիմա եմ ասում նույն բանը, որովհետև ես համարում եմ, որ ցանկացած մարդ, որի նկատմամբ բռնություն են ուզում կիրառել, իրավունք ունի ինքնապաշտպանվել, դրա համար օրենքով նախատեսված ինքնապաշտպանական զենքեր կան թույլատրելի, դրա համար սահմանված է հա իրավաչափ ինքնապաշտպանության հստակ գծերը, և ես դրա մեջ ոչ մի պատմություն չեմ տեսնում, ասեմ ավելի, դա համարում է շատ ճիշտ, վերադառնալով բանին, հա, այն միջոցին, որը որ հանդիսացել է ազգայության բան, հա, հաղորդման պատճառ, հաղորդում տալու պատճառ, մեր պոդքասթը, պատժան դատարան, 5-րդ թողարկումը, թողարկման ժամանակ դա արվել է, մենք այսօր 82-րդ թողարկումն արդեն արդեն, 77 թողարկում անցել է դրանից, մեր լսարանը 100-ը պատկվել է, եթե այս ժամանակ մեզ նայում են 10-15 հազար մարդ, այսօր մեզ նայում է 2.5 միլիոն մարդ մի ամսվա ընթացքում, հետևաբար մեր դրսանից բխող պատասխանատվությունն ավելացել, մենք դա հասկանում ենք, ես ձեզ վստահեցնում եմ, մեր հյուրերի կողմից, մեր կողմից, տասնյակ, եթե ոչ հարյուրավոր անգամներ, այդ պոդքասթի ընթացքում ավելի ուժեղ ու ավելի սուր քննադատություն հնչի, ավելի սուր եւ ավելի ուժեղ, եթե հնչելու է դա սրանից հետո ավելի շատ, որովհետեւ այդ մեր համար բանն է, բայց որևէ մեկի կողմից չի մտածվել, որ այդտեղ կարա լինի բռնության կոչ, գիտեք ինչ, որտեղ 5-րդում է չի եղել, որտեղ 5-րդում է չի եղել, սրա մոտիվները իմ համար առավել քան պարզ են, բայց այսքան բաց է այդ քտրական վերաբերմունք, այսքան էլ ապարակային, իրանից 2-3 օր տարբերությամբ տեղի ունեցող դեպքերի վերաբերյալ, սա ես համարում եմ, նաև ծաղը արդարադատությունն իրականացնող մարդկանց նկատմամբ, այսինքն ինձ իմ մոտ հարցը առաջանում է, որպես քաղաքացի ես չեմ գտնում իրավական բանգերությունների մեջ, այդ ինձ այդքան բան չի էլի անկեղծ ասած, այդքան ինը չի, բայց ես զուտ որպես մարդ, որը դատվում է Հայաստանի Հանրապետության դատարանում, իմ համար վիրավորական է, նորից եմ կրկնում, նույն մարդը, ես ունեմ մի հատ հանգստություն այս ամեն ինչի մեջ, ի տարբերություն այդ մարդկանց, այն մարդկանց, որոնք կարան նույն ավելի վատ բան, իրեք անգամ ավելի բացահայտ հանցագործության առկայություն, հանցանքի առկայությունը մի ստորագրությամբ ասեն չկա, երբ որ դա ամենափոքր երեխուն էլ ասես ես ինչա կասի ինչա, որտեղ իրա պապանը իրան ասում ականջները կտրեմ, երբեմն էլ քաշում ականջները, համարում է ոչ հանցավոր, իմ ասած ինքնապաշտպանություն բանը կոնսպեկտում է մեղադրանքի մեջ բերում ալտեր, ես հանգիստ դիմում եմ գիշերները պատվարժան դատարան, իմ համար խնդիրն է սա, ես իմ երեխեքի աչքերին նայում եմ ուղիղ ու չեմ գլուխս կախում, ի տարբերություն են մարդկանց, որոնք իրանց մասնագիտական պարտքը կատարելու դեմ են անողոտ ընձգություն, այն նմանատիպ բաներ անելուց, ես ուզում եմ, որ ապագայում բոլոր այդ այս մարդկանց խիղճը հանգիստ լինի, և եթե անգամ հանցանք են կատարել, պատրաստ լինեն իրանց հանցագործության համար պատասխան տալու, ես պատրաստ եմ իմ կատարած հանցանքի համար պատասխան տալու, բայց ես հանցանքը չեմ գործել, ես այմ ասացա, և նորից իմ խիղճը հանգիստ է, ես իմ գլուխը գիշերը հանգիստ եմ դնում բարձի։ Իրական դատարանում դատարանի համար միաբարձված հեռավար առանձին սենյակ վերցիկ կայացնելու հրապարակ 50 դատական ուստի դարիճում 13-ից 57։ Պոտքի